Ողջույն սիրելի քույր եղբայրներ։ Շարունակում ենք մեր սերտողության դասընթացները, սիրելիներ, այսօր օրինաց գիրքն ենք սերտելու եւ կխոսենք օրինաց գրքի վրայով, սիրելի քույրս եւ եղբայրս։ Ամեն բանից առաջ եկեք աղոթ կանենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը, իր Սուրբ Հոգի ներկայությունը, որովհետեւ առանց Սուրբ Հոգի ներկայության մեր ներկայությունը կլինի մարդկային ներկայություն եւ մարդկային ներկայություններ մենք գիտենք։ Մարդկայինը Աստվածայինը, սրանք ինչպես երկինքն ու երկիրը այնպես տարբեր են իրարից։ Դրա համար որպեսզի չտարբերվենք մենք, չլինենք մարդկային, հապա լինենք Աստվածային, Աստծո որդիներ որպես, հոգևորներ որպես, Տիրոջ ներկայության մեջ պետք է լինենք։ Տիրոջ Սուրբ Հոգիի զորության ներկայության մեջ։ Աղոթենք ու խոսենք այդ մասին, սիրելիներ։ Ամենակարող իմ Հայր, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մենք փառավորում ենք ու մեծարում քո սուրբ ու բարի անունը իմ Տեր, որտեղ դու սուրբ ես ու բարի ես իմ Հայր։ Դու երկնքում բնակող իմ Տեր, դու երկնքում ես բնակում, բայց մեր ամենքի սրտի մեջ ես։ Քեզ հավատացողի մտքի մեջ ես ամենակարող իմ Տեր։ Դրա համար խնդրում ենք, որ այս սերտողության դասընթացի մեջ դու ներկա լինես հոգիի զորությունով ամենակարող իմ Տեր, որպեսզի մենք մարմնավոր կամ մարդկային ոչի բան չխոսենք իմ Հայր։ Ամեն բան թող լինի քեզանից ու քո համար իմ Հայր, փառք քեզ։ Մենք խոնարհում ենք քո առած, մեծարում ենք քո սուրբ ու բարի անունը, որին արժանի եք, Հայր որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ամեն։ Այսօր օրինաց գիրքն ենք սերտելու, սիրելիներ։ Ես ուզում եմ ամեն սկսելուց առաջ, ամեն սերտողությունը սկսելուց առաջ դուք հիշեք, երբ որ դուք Աստվածաշունչը բացում եք, որ կարդաք, դուք տեսեք ով է գրել ու ում է ուղղված այդ թուղթը։ Օրինակ, օրինաց գիրքը գրել է Մովսեսը եւ ուղղված է հավատքի ժողովրդին, Իսրայելի ժողովրդին։ Պողոս Առաքյալը գրել է օրինակի համար Կորինթացիներին։ Սա կարևոր է, որ մենք կարդալուց հասկանանք, խոնարհության հոգին է խոսում Կորինթացիների հետ, իսկ Կորինթացիներ թարգմանումը մարմնավոր։ Մարմնավոր հաճելի գեղեցիկ հասկացողությունն է սա։ Խոնարհ մարդը խոսում է իրանց հետ։ Պողոս Առաքյալի թուղթը կամ Պետրոսի թուղթը, սա կարևոր է Աստվածաշունչը հասկանալու, իմանալու համար, սիրելիներ, դուք միշտ ուշադիր եղեք ու տեսեք, ով է գրում հեղինակն, ով է ու ում է ուղղված այդ խոսքը։ Այս ամբողջի հեղինակը Սուրբ Հոգին է։ Բայց սա մեզ միտք է, թելադրում է մեզ միտք է, հուշում է մեզ, որ մենք հասկանանք, ճիշտ հասկանանք Աստվածաշունչը։ Լավ։ Օրինաց, ինչ է նշանակում երկրորդ օրինաց գիրք։ Երկրորդ օրենքներ, կարծես, օրինաց օրենք։ Օրենք հասկացողությունն է ռուսերենով վտառազակոնիե։ Օրինաց, երկրորդ օրինաց, ինչ է նշանակում, երկրորդ օրենք, կարծես, Աստված երկրորդ օրենք է տալի, որովհետև ելից, թվոց, Ղևտացիներ գրքի մեջ մենք տեսանք, որ օրենք տվեց Աստված, բայց անընդհատ նորից Իսրայելի ժողովուրդը մեղանչում էր, անընդհատ նորից սայթակում էր, անընդհատ ով զղջում էր, ապաշխարում էր, ով չէր զղջում, փրված մնում էր անապատում։ Օրենքները շատ էին, դրա համար քանի որ այս օրենքները չէին կարողանում Իսրայելի ժողովուրդը պահել, չկարողացան պահել, կամ հաճախակի էին ընկնում Աստծո բարկությունը, եթե ուշադիր կարդանք, գրված է, որ Աստծո բարկությունը եկավ ու Մովսեսին ասեց. «Վերացնեմ այս ժողովրդին քեզանից նոր սերունդ անեմ»։ Խստապարանոց պնդաճակած ժողովուրդ են սրանք։ Բայց Մովսեսը նորից խնդրեց, որ ոչ, կողքի մարդիկ ինչ կասեն Եհովա Աստվածը իր ժողովրդին, մի խոսքով։ Հիմի տեսեք, Աստված երկրորդ օրենքներ տվեց, տեսեք, ասում մեծ ու հիանալի սերը իր ժողովրդի հանդեպ, որ այսօր նաև մենք ենք։ Շատ մեծ է սերը Աստծո, որ նորից օրենքներ տվեց, նորից զգուշացումներ տվեց։ Նայի, այս բանը սենց չանես, այնես կանես, մի խոսքով, ոնց որ մի տեսակ թեթևացնի օրենքները, ոնց որ մի տեսակ հասկացնի իրանց, որ մարդիկ ոնց շարժվեն, ոնց որ փոքր երեխուն, մի տարեկան երեխուն ծնողը ձեռքից բռնած կամ գրկած, տանում է, երեխեն չի էլ հասկանում ուր է էթը, ծնողը որ կողմ տանի ձեռքից, այն կողմը կգնա։ Այսինքն Աստված մեզ առաջնորդում է հավատքի կյանքի մեջ, սիրելիներ։ Ու մնում է, որ մենք վստահենք, ոնց որ փոքր երեխեն իր ծնողին է վստահում, ծնողը որյան տանի այն կողմ գնանք, ոչ թե ծնողի ձեռը թափ տանք ու փախնենք մեր ուզած ուղղությամբ։
Որտեղ կրակ կա, որտեղ ջուր է, որտեղ փոս է եւ այլ եւ այլ։ Ես սա փոխաբերական իմաստով խորհրդով ասեցի սիրելիներ, Աստված սենց սիրում է մեզ ու սենց պատվիրաններ տվել։ Երկրորդ օրինացը։ Տեսեք, ես կարդամ ընթացքում համարներ եմ հանել նորից Աստվածաշնչից, ընթացքում մենք կհասկանանք, որ մեր միջի իմաստությունը, որը առաջնորդվում է Աստվածանով, մեր Եհովա Աստվածանով առաջնորդվում, որտեղ ինքը ինչ որ խոսում է Իսրայելի ժողովրդի հետ, մեր իմաստությունը այսօր մեզ ոնց առաջնորդում է, մենք հասկանում ենք, որ մեր իմաստությունը առաջնորդվում է Աստվածանից, այսինքն մենք Աստվածաշունչը կարդացել ենք, Աստվածաշնչով ենք առաջնորդվում։ Իսկ Աստվածաշունչը Աստված է, Աստծո խոսքն է, հենց ինքը Աստվածն է, որ պատվեր է տվել, Աստված ստեղ ներկա չի, բայց իր խոսքով ներկա է այստեղ։ Մի խոսքով սա այնքան էլ խորը թեմա չի, այնքան էլ բարդ չի, սիրելի քուրս եւ եղբայրս։ Ուղղակի մեզ հոգու վրա է պետք, հոգու աչքերով է պետք նայել ու քննել։ Այս ժամանակ իրականում արդեն ծնողը գրկած քեզ կտանի, արդեն դու չես ասի ուր ես տանում, սխալ տեղ ես տանում, ինձի դու թեկուզ չգիտես ուր ես եթում, բայց ծնողդ գիտի ու ապահով տեղ է քեզ առաջնորդում։ Այս հավատքով վստահ ենք մենք ասում ու առաջնորդվենք հոգիով, միայն հոգիով։ Եթե մարմնավոր ենք առաջնորդվում, մարմնավոր ենք կարդում, մարմնավորի հետևանքները շատ են, վնասները շատ են, այդ մասին շատ են խոսացել, լավ, հիմա համարները հանած կարդամ, թե ինչ օրինաց, ինչ երկրորդ օրենքներ Աստված տվեց իր ժողովրդին, Իսրայելի ժողովրդին Մովսեսի միջոցով։ Տեսեք, Սեիր սարը Եսավի որդկանցն եմ տվել որպես ժառանգություն։ Սեիր սարը, Սեիր նշանակում է անհարթ, անտառոտ, մացառոտ։ Այդ Սեիր սարը ես տվել եմ Եսավի որդկանցը։ Տեսեք, սիրելիներ, երբեմն պահանջում եմ, որ մենք շատ ժամանակ հավատքի կյանքի մեջ ասում ենք, սենց անենք, որ սենց լինի, մեր ուզածով լինի։ Բայց Աստված ասում է, չէ, Սեիր սարը ես Եսավին եմ տվել, ձեր չտաս, մոդիկ չգնաս իրա ցանկարդ։ Քեզ չեմ տվել, Եսավի որդկանցն եմ ժառանգություն տվել։ Զգուշացնում է։ Հասկանում եք, մարմնավոր եթե մտածենք, Տեր Աստված Եսավնով է, Եսավը մի հատ կամակոր մարդ էր, որին դու չհավանեցիր, չսիրեցիր, թող մենք ժառանգենք էլի այդ սարը։ Չեն ասում, մենք էլ նույնպես, որ Աստված ասում է, մի բան փասի։ Մի դու մի ասա, բա ինքը չար բան արես, թող եղբայրներն էլ իմանան, որ ինքը չարն է։ Մի տես կամակորություն արա։ Եթե Աստված ասում է, մի բան փասա, հետևից մի խոսա կամ մի չարախոսի, լուր մնա, մի չարախոսի։ Նույնպես այս երկրորդ օրենքներ է տալիս, իրելի քուրիս եւ եղբայրս, տեսեք, Եսավ նշանակում է կամակոր։ Կամակորին է տրված անհարթ մացառուտ սարը։ Մեզի տրված չի, որտեղ մենք կամակոր չենք, մենք Աստծո ժողովուրդն ենք, մենք ուղղու պարզ ենք Աստծո առաջին։ Բայց նաև ասեմ, սիրելիներ, մեր մեջ կա կամակորություն։ Հենց որ մեր մեջ կամակորություն ալնում, արդեն մացառներ ալնում մեր առաջին, մեր կյանքի ընթացքում, անհարթ ճանապարհներ ալնում մեր առաջին։ Մի քիչ առաջ օրինակ ասի, Աստված ասում է՝ մի դատակո եղբայրը։ Բայց ես կամակորություն եմ անում, ասում եմ, դե Աստված թող այս մարդիկ էլ իմ աղբերներն էլ իմանան էլի, որ ինքը չար մարդ է, սես չարություն արե, կամ սես մի հատ վատ բան արե։ Ես կամակորություն եմ անում, դարձա ես Եսավ է այդ պահին։ Ու ինձի ժառանգությունը հասնում Սեիր սարը։ Այսինքն մացառոտ ապագա, անտառոտ, փշոտ քարքարոտ ճանապարհ փորձություններով լի։ Դրա համար Աստված ասում է՝ մի արա այդ, ես Եսավին եմ տվել այդ սարը։ Մովաբի հետ թշնամություն մի արա, որտեղ նրանց երկրից է քեզ ժառանգություն չեմ տալու։ Մովաբին, մեր մեջ կա Մովաբ թարգմանվում է ջրի հայր, ծովի հայր, այսինքն մարմնավոր իմաստության հայր, մարմնավոր գիտության հայր։ Մովաբի հետ ասում է, թշնամություն մի արա։ Մովաբի երկրից քեզ ժառանգություն չեմ տալու, իր հետ թշնամություն մի արա։ Այսինքն մարմնավոր իմաստությունը գիրն է, սիրելի քուրիս եւ եղբայրս, Աստվածաշնչի մեջ գիրն է։ Եվ գիրը ասում է՝ մի առհամարա։ Մի առհամարա գիրը, որտեվ ես թշնամություն մի արա գրի հետ, որտեվ ես գրից քեզի ժառանգություն չեմ տալու, դու անցնելու ես հոգու։
Գիրը քեզ տանում է հոգուն։ Իր հետ ճշնամություն մի արա, եթե գիրը չլի, դու հոգուն չես կարա գնաս։ Ես մի հատ օրինակ ասեմ, եթե ես գրով չկարդամ, որ Սամսոնի ուժը իր մազերի մեջ էր, ես ոնց դրա հոգևոր խորհուրդը կարամ ասեմ։ Պողոս Առաքյալն ասում է, սկզբից հարկ էր, որ օրենքը գար, հետո նոր շնորհքը։ Սկզբից առաջի Ադամը մարմնավորը, հետո նոր հոգևորը, երկրորդ Ադամը, որը Քրիստոսն էր։ Այսինքն սկզբից պետք է մենք մարմնավորը կարդանք, հասկանանք, հետո որ մարմնավորի տակին հոգին դուրս կա։ Դրա համար նոր ուխտ է, ասում է, նոր ուխտ։ Հինը գիրն է, նորը հոգին է արդեն։ Նույն գիրն է, գիրը չի փոփոխվում, Աստծո խոսքն է գիրը։ Հին կտակարանը, հին Աստվածաշունչը, հին գիրքը, մինչև Քրիստոսի ծնունդը, բոլորը սուրբ են, բոլորը բարի է։ Բայց դրա տակի խորհուրդն է կյանքը։ Որովհետև այդ սուրբն ու բարին մեզի բերում են խորհրդին, դեպի Քրիստոսին, դեպի փրկությանը։ Մինչև ես չիմանամ, Սամսոն բնագրով նշանակում է թարգմանությունը ուխտավոր։ Իսկ մազը շնորհքն է մարդու։ Ուխտավորի շնորհք ուժը իր շնորհքի մեջ է։ Հոգևոր մեկնությունը վեր։ Եթե մենք այսօր ամենքսել բոլոր հավատացյալներս էլ ուխտավորներ ենք։ Աստծո առաջ ուխտ ենք արել, որ իրան հավատարիմ կծառայենք մինչև մեր կյանքի վերջը։ Բոլորս էլ մենք ուխտավորներ ենք։ Ու մեր ուժը մեր մազերի մեջ, այսինքն մեր շնորհքի մեջ է։ Հեզության, համբերության, ժուժկալության, մահոտքի, վերջապես սիրո մեջ է մեր ուժը։ Ես մինչև չկարդամ Սամսոնի ուժը իր մազերի մեջ է, ես դրա հոգևոր խորհուրդը ոնց կարամ ասեմ։ Դրա համար սկզբից գիրն է, հետո նոր գալիս է շնորհքը, սիրելի քուրս եւ եղբայրներ։ Նույնս է ստեղ ծովին, Մովաբին, որը ծովի հայր է, մարմնավոր գիտության հայր է, թշնամություն մի արա իր այդ։ Դու մի ասա, այն մարդ Սամսոնը ինչ մազերի մեջ է, ինչ ուխտավոր, ինչ շնորհք, այդ ինչ ես ասում, ոնց գրած է տենց, ընդ կար մի հատ Սամսոն, իր մազերը երկար էր, Աստված ուժ էր տվել իրան, այդ մազերի մեջ էր այդ ուժը, որովհետև ինքը մի անգամից 1000 հոգի փղշտացի սպանեց, եւ այլ էս բաներ արեց ուժով։ Սա նման է, այս գիրը, Պողոս Առաքյալն ասում է սպանում է, այս գիրը նման է տանում է մահվան, գիրը սպանում է։ Բայց գրի տակի հոգին, որը մենք հայտնություն ենք ստանում Քրիստոսով, որ Սամսոնը ուխտավորն է, մազն էլ մեր շնորհքն է, ու Սամսոնը այսօր կենթանի է մեր մեջ։ Մենք բոլորս ուխտավոր ենք եւ մեր ուժը մեր շնորհքն է։ Մեր բարի գործերն է, մեր հեզություն, խոնարհություն, ժուժկալություն, աստվածպաշտություն, համբերություն, երկայնամտություն, սրանք բոլորը մեր մազերն է, մեր շնորհքն է, որի մեջ կա մեծ ուժ։ Ես համբերությունով եմ հաղթում չարին։ Ես իմ սիրով եմ հաղթում չարին։ Եվ այլ։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս, դրա համար ասում այդ մարմնավոր իմաստությանը մի ճշնամություն արա իր այդ։ Դու պետք է այդ իմանաս, որ նոր անցում անես դեպի հոգի։ Շարունակության մեջ ասում է, տեսեք։ Այսինքն սկզբում Մովաբում էմիններն էին բնակվում։ Էմիներ բնագրով թարգմանվում է ահավոր։ Մենակ սկզբում, տեսեք, քանի Քրիստոս դեռ չենք, մենք հայտությունը դեռ գրի չենք ստացել, Մովաբի մեջ էմիններն են բնակվել, ահավորա, այսօրվա վիճակով, եթե մարդիկ կարդում են մարմնավոր ու հայտությունը չունեն իրանց մեջ, ահավոր մարդիկ են իրանք։ Աստվածաշունչն է ասում, ես շատ եմ մտածել դրա վրա, շատ եմ քննել, շատ եմ կարդացել, դուք էլ քննեք ու ձեր փաստացի օրինակով կարաք տեսնեք, ովքեր որ մարմնավոր են կարդում այսօր, մարմնավոր են հասկանում, հոգուն չեն ընդունում, մինչև հոգուն գալը։ Նրանք ահավոր են, նրանց ատելությունը, մարմնավոր մարդուց ուժեղ են ատում իրանք։ Թե ցույց չեն տալիս, զսպում են իրանց, բայց իրանց մեջ 7 անգամ է դևն ավելի է բնակվում, քան թե աշխարհի մարդկանց մեջ։ Սիրելի դուք կարաք տենակու զգաք, ձեր կաշվի վրան էլ իրականում զգաք, բայց մարմնավոր հասկացողությունը հասկանալուց հետո մի անգամուց անցում կատարելու հոգու արդեն կյանքով փրկություն։ Ահավորներն են բնակվել, թե ահավոր է մի մարմնավոր գրով առաջնորդվող մարդկանց միջավայրը ահավոր է։ Եվ պատական չեն սրանք, պատական չեն, մարդ ասում է, ամար դե Էմին անունով մի հատ ազգ է, էլի դե Ղաբրիել, ինչ ես քեզանից բաներ հանեմ, ահավորեն էսեն են, ոչ, կետ կամ նշանագիրը ստեղ պատահական չի։ Դե թող Էմին ելներ, ասենք մի հատ Պողոս Առաքյալի անունը Քրիստոսը դներ Էմին, ահավոր, կամ վատ, չար, ոչ, դե բացասական,
հերոսի կարծես բացասական միտք է սա։ Եվ պատահական չի այդ միտքը, որ հենց կոնկրետ սենց է գրված Աստվածաշնչի մեջ։ Բոլոր Աստվածաշունչը քննեք։ Ես մի անգամ մի հատ հովի հետ էի խոսում, այս անունների նշանակության վրայով, ինքը ասեց դու ճիշտ չես։ Ասին ինչի համար, դա ես չեմ, Աստվածաշունչ, եթե դու ինձ ասում ես ճիշտ չես, ուրեմն Աստվածաշնչին ես ասում, որտեղ ես Աստվածաշնչով եմ խոսում քո հետ, ինձանով չեմ խոսում, ինձանից իմ մտքից չեմ խոսում։ Չի ասում, դա ճիշտ չի, որովհետև Հուդան, դու Հուդայից ասում եք Հուդան մատնեց Քրիստոսին, իսկ կա նաև Հուդա, նույն Հուդա, որով Քրիստոսը ծնվեց, որի երակից Քրիստոսը եղավ, որը նշանակում է գոհություն, դա շատ լավ է։ Տես ասում դու ճիշտ չես, սխալ ես, մի Հուդան երկու իմաստ ունի։ Ոչ ասում եմ, դու ուշադիր չես կարդացել, սիրելիս, որովհետև Հուդա Իսկովրատեցին մատնեց Հիսուսին։ Իսկ Հակոբի եղբայր Հուդան հավատարիմ մնաց իր աշակերտների ու մնացած Հուդաները բոլորը դրական պատկերներ են, եթե իհարկե Իսկովրյատը իրաց մեջը չի։ Իսկովրյատ նշանակում է խաղաղությունից հեռու։ Եթե այս խաղաղությունից հեռու եմ իմ մեջ ինչ կա։ Բարկություն, ատելություն, չարություն, կռիվ, դատ, բանփասանք։ Անխաղաղ մարդը բարի բան չի կարող անի։ Պատկերացնում ես ջղայնացած բանով սիրես մեկին, չի լինի։ Կամ պետք է հեռու մնաս, թեկուզ սիրում ես այդ մարդուն, պետք է սերը ցույց չես կարա տաս, եթե դու բարկացած ես։ Նույնը Իսկովրատեցի Հուդան էր, որը մատնեց Քրիստոսին, այսօր ասում է դուք մի եղեք Իսկովրատեցի, թե չէ կմատնեք։ Ուղղակի եղեք Հուդա, գոհացեք Աստվածանից։ Եվ սա տարբերությունը սիրեն դա ամբողջ Աստվածաշունչը, եթե քննեք անունների թարգմանություններով, դուք կտենաք, որ իրականում դա տենց է։ Քո ձեռքը տվի Եսեբոնի թագավորին։ Աստված Իսրայելին ասում է Մովսեսի միջոցով նորից, քո ձեռքը տվի Եսեբոնի թագավորին։ Եսեբոնի թագավորին քեզ եմ տվել, վերցրա Եսեբոնի թագավորին։ Եսեբոն նշանակում է ամրություն, իսկ Եսեբոմի մարդիկ, որ բնակվում էին, լեռնաբնակ ամոր հացիներն էին, այսինքն որը թարգմանվում է լեռնաբնակ, եւ Սեհոններ, մեծ, որը թարգմանվում է մեծ քաջասիրտ։ Այսինքն Եսեբոնը թագավորում էր լեռնաբնակների ու մեծ քաջասիրտների վրա։ Աստված ասում է դա ես քեզ եմ տվել, գրավա իրան։ Գրավա այդ տերիտորիան քո սեփականը դիլնի։ Տեսեք, սա ինչ է նշանակում, ինչ միտք է, սիրելիներ, մարմնավոր միտք չի, որ գրավա, կռվի, թրերով, մարդկանց կոտորի, որ այդ տերիտորիան գրավի։ Ոչ։ Այս իրավիճակը անապատի մեջ է եղել, հələ չեն էլ հասել խոստացած երկիրը, բայց Աստված ասես գրավա, քեզ եմ տվել։ Տեսեք, սիրելիներ, սրա խորհուրդը, շատ հետաքրքիր խորհուրդ է։ Մեր մեջ կա ամրություն, Եսեբոն թարգմանվում է ամրություն։ Եվ այս ամրության մեջ բնակվում են լիք բնավորության ճյուղեր կան մեր մեջ, որը թարգմանվում է լեռնաբնակ կամ մեծ քաջասիրտ։ Քաջասիրտ մեծ հատկություններ կան մեր մեջ։ Ես լեռնաբնակ եմ, այսինքն լեռներում եմ բնակում, հաստատում եմ, անխախտ եմ այն մտքի հետ, որ պետք է ջահել տղա եմ, պետք է ման գամ, պետք է խմեմ, ծխեմ, պետք է հաճույքներն անեմ։ Ինձ երիտասարդ ժամանակ, որ ես հələ դեռ Քրիստոսին չէի, բանակից նոր է եկել, ինձ ասում էին, հենց նարկոտիկ օգտագործենք, կարա հեկուս կմեռնենք, ջահել տղա ենք, բայց չիմանանք էսի ինչ է, կամ հեկուս շրջապատի մեջ ընկնենք, կասենք, գիտենք, օգտագործում ենք կամ օգտագործել ենք։ Ու մեկ էդի համարելով ճիշտ օգտագործում էինք։ Լեռնաբնակ էի ես դրա մեջ, որ ես երիտասարդ եմ, պետք է անեմ այս հաճույքներ, այն հաճույքներ։ Ես որտեղ որ աշխատում էի սովետական միության ժամանակով, բոլորը գողանում էին։ Բոլորը գողանում էին, դիրեկտորից սկսած մինչև ամենա բանվորը գողանում են այդ հիմնարկությունից։ Ու բոլորը գիտեին, բոլորը ձեն չէին անում, որտեղ սիստեմը տենց էր։ Ու դա ճիշտ էր իրանց համար։ Հասկանում եք, սիրելի քուրեր ու եղբայրներ, հիմի լեռնաբնակ էին իրանք այդ հասկացողության մեջ։ Մեկը եթե աշխատեր քարանքում ու իր տան քարը փողով առներ, կասեին հիմար է էսի։ Կամ այդպես մարդ չկար, որ աշխատեր քարանքում ու իր տունը ձրի քարը չբերեր, որ սարքեր։ Որտեղ այդ սիստեմն էր, այդ լեռնաբնակ էր, այդ մտքի մեջ իրանք լեռնաբնակ էին։ Ու քաջասիրտ, մեր մեջ կա քաջասրտություն, մեծ հասկացողություն չէ, ինքնավստահ, Աստված ասում է դրանց քեզ եմ տվել լեռնաբնակ, դու պետք է լինես Աստծո խոսքի մեջ, բարի գործերի մեջ,
Ոչ թե գողության, այլ ողորմության մեջ պիտի լեռնաբնակ լինես։ Քեզ եմ տվել սպանա այդ գողությունը դու ողորմությունը հաստատի դրա մեջ։ Լեռնաբնակը քեզ եմ տվել։ Մեծ քաջասիրտ։ Դու քաջասիրտ էլի ասու խոսքը խոսալու համար, մեծ երևա, ոչ մի երևա, խեղճ, ընկճված, ես իմ Աստված կողորմա թե չտեսմելի, քաջասիրտ ու մեծ եղի։ Ասու խոսքի մեջ, բայց հասկանում եք, մեր մեջ կա վատ տերիտորիա, վատ հատկություն, վատ մարմնավոր, sense ասած, էմոցիաներ եւ այլը, դրանք Աստված փոխը մասմա, դրանք հոգեվորին օգտագործա, դրանք քեզ եմ տվել, գրավի ու հոգեվոր օգտագործա դրան։ Ոսոց մի հատ զավոդ արտադրումա ենթադրենք սիգարետ կամ ալկոգոլ կամ ասենք զենք, օրինակի համար։ Աստված ասում է քեզ եմ տվել այդ զավոդը, վերցրա։ Ես զավոդը ես վերցնելով ստանոկները փոխում եմ, քաղցրեղեն եմ արտադրում, հագուստ եմ արտադրում։ Ինձ է տրված էդի։ Հասկանում եք, բայց պետք է քաջասիրտ ու լեռնաբնակ լինենք դրա մեջ։ Եգիպտացուն չատես, որովհետև պանդուխտ էիր նրանց մոտ։ Եգիպտացուն չատես չի ասում չգրավվես կամ գրավա քեզ եմ տվել։ Մի հատ է Եգիպտացում, որտեղ դու իրաց մոտ պանդուխտ էիր։ Այսօր Եգիպտոս մենք գիտենք ամեքսել թարգմանվում է մարմնի հարստահարում, իսկ մենք մեր մարմնից դուրս չենք գալու։ Անընդհատ մեր մարմինը մեզ հարստահարում է, դրա համար ասում եմ մի հատ է։ Մարդկա ատում է իր մարմինը, դուք տեսել եք կրոններ, ես տելևիզորով եմ տեսել, որ երկաթներով, ցեպերով իրանց ծեծում են, արուն են հանում իրանց մարմնից։ Հաշ չեն ուտեմ, ճգնում են սարերին, ամբողջ իրանց կյանքը սարերի ձորերի մեջ են անցկացնում, անտառների մեջ կամ փոսերի մեջ, որ մարմնին ատում են իրանք։ Ատում են իրանց մարմինը, որ մթոմ ասուն հաճելի լինեն։ Բայց ոչ, ասում են, չատես անգար քո մարմնին։ Ինքը քո եղբայրն է, քո հետ կեթալու այդ ամբողջ կյանքը։ Պողոս առաքյալն ասում է մարմնի համար մինչև անգամ ասում է խնամք էլ չեն տանում, Հուդայի թղթերի մեջ է կարծեմ։ Մարմինը, սիրելիներ, ես օդը շնչում եմ, մարմնից համար եմ շնչում, հոգուս համար ես չեմ շնչում։ Հացը ուտում եմ, մարմնից համար եմ ուտում, հոգուս համար ես հացը չեմ ուտում։ Այս հագուստը ես հագնում եմ մարմնից համար, որ շոկ չլինի, ցուրտ չլինի կամ։ Հասկացեք, մարմնի խնամքը շատ կա, եթե մի բան վնասում է մարմնից վրա, ես հիվանդանոց եմ գնում կամ համապատասխան դեղ եմ դնում, որ բուժեմ, հոգ եմ տանում ես իմ մարմնի համար, թշնամություն ես իմ մարմնին չեմ անում։ Աստված ասում է մի արա։ Շատ մարդիկ կան ծոմ են պահում, որ մարմինս ճնշվի, դե որ ճնշել է, գնա քեզի սարից գցա մարմինից պրծելի, եթե քեզ այդքան ճնշում է։ Չեն հասկանում ուղղակի ինչ որ մեկն ասել է, իրանք վերցրել են հիմք, լեռնաբնակ են այդ գրի մեջ, այդ հիմքի մեջ, ու տենց էլ առաջնորդվում են։ Բայց ոչ սիրելի քուրս եւ եղբայրս, մարմինը մենք ենք, մեր մարմինն է, որ պետքա չատենք։ Չատես Աստված ասում է, դու պանդուխտ ես մարմնի մեջ։ Դու պանդուխտ ես, քո եղբայրն է, տես տեղ ասում է, չէ, պանդուխտերի նրանց մեջ, եղբայրը Եդոմացիներն է ասում։ Շարունակությունը տես, Եդոմացուն չատես։ Եգիպտացուն չատես, տեղ շարունակության մեջ ասում է Եդոմացուն չատես, որտեղ նա քո եղբայրն է։ Եդով թարգմանվա բնագրով կարմիր, այրված փորձությունների ժամանակ, երբ որ փորձությունը գալի, ընկնում ես վիճակից, վարվում ես, այսինքն փորձությունը գալի 1-2 դիմանում ես, էլ չես դիմանում, մի բան ասում ես, պատասխանում ես, մեղքես գործում, բարկանում ես կամ, դա նշանակում է Եդոմ, այսինքն այրված, կարմրած, արևից այրված, փորձության ժամանակ ընկնել, դա Եդոմն է, ասում է Եդոմացուն չատես, որտեղ քո եղբայրն է ինքը։ Ինչքան էլ սուրբ լինես հավատքի մեջ, ինչքան էլ զորավոր լինես, Եդոմացին քո եղբայրն է, քո հետ, քո մեջ է։ Դու անպայման մի հատ փորձության ժամանակ բան ես լինելու, ընկնելու ես։ Պողոս առաքյալը ասում է, ես իմ տկարությունների վրա կարամ պարծենամ։ Փախած ամբյուղով, Եդոմ էր իր մոտ այդ պահին, դրա համար չեր ատում ինքը։ Դրա համար ասում ես պարծենում եմ մինչև անգամ դրանցով, որտեղ դա անելով էդ ինձի տանում է դեպի Քրիստոսին։ Իմ տկարությունները զորացնում են ինձի։ Իմ փորձությունները, որ գալիս է փորձություն, նեղվում եմ ես, հաջորդ անգամ այդ փորձությունը գալուց արդեն մի քիչ եմ նեղվում։ Արդեն երրորդ անգամ այդ նույն փորձությունը գալուց զգում եմ, որ այլ մեղ չեմ գործում։ Այսինքն ես հաղթեցի այդ փորձություններին։ Դրա համար էլ ինչի համար ատեմ են առաջի փորձանը։ Եթե ես առաջի փորձանը ատեի, հենց առաջի փորձան ժամանակ
չընդունեի դա, որ իմ եղբայրն է, ես մինչև կյանքից վերջնել կշարունակեի այդ տիպի մնալ։ Առաջընթաց իմ մեջ չէր լինի։ Բայց ես չատեցի դա։ Ասում սիրի քո թշնամուն, ես սիրեցի իմ թշնամուն։ Դրա համար հաղթանակի հասա ես։ Դու փորձությունների մեջ նկատի ունեմ։ 4-րդ գլխի մեջ տեսեք ինչ է գրված։ Չավելացնես ու չպակասեցնես այն պատվիրանները, որ պատվիրում եմ քեզ։ Իսկ 9-րդ խոսքում գրված է. միայն զգուշ եղիր, որ չմոռանաս, ինչ որ տեսար։ Տեսեք, չավելացնես Մովսեսն ասում իր ժողովրդին, այսինքն Աստվածը ասում Մովսեսով, Մովսեսի միջոցով։ Չավելացնես այն պատվիրանները, ոչ էլ կպակասեցնես, ինչ որ ասել եմ ես քեզ։ Ոչ ավելացա, ոչ էլ պակասեցու։ Մենակ զգուշ մնա, որ այդ երկիրը հանգարց մտնես, ժառանգած երկիրը, կաթում բղող երկիրը, ու մոռանաս իմ պատվիրանները տված։ Սա ինչ է նշանակում, սա ինչ իմաստ ունի սրա մեջ, սիրելիներ, նայեք։ Աստծո խոսքը ընդհանրապես ավելացնել, պակասեցնելը հայտության մեջ էլ է գրված։ Մի կետ կամ մի նշանագիր ոչ ավելացնել, ոչ պակասեցնել, չկա տես բան։ Չպետք է ավելացնել, ոչ էլ պակասեցնել։ Մեր մեջ սա պետք է լինի հիմք։ Որ եթե գրված է, ուրեմն գրված է։ Եթե գրված է ծովը բացվեց, ուրեմն բացվեց։ Թեև դա մարմնավոր առասպել է, բայց ես հավատում եմ, որ բացվեց, հոգևոր բացվեց։ Երբ որ գրված Աստվածաշնչի մեջ մեռելը կենդանացրեց Հիսուս Քրիստոսը ու ասեց ինձանից հետո դուք էլ կանեք, եթե հավատաք։ Ես հավատում եմ դրան ու այսօր կատարվում է Քրիստոսի խոսքը ոչ թե մարմնավոր, այլ հոգևոր։ Որտեղ մարմնավոր չի կատարվում։ Մարմնավոր ոչ մեկ չի կենդանացնում, եւ որ ցույց են տալիս էլեզրերով, դա շոու է, խաղ է, ես չեմ հավատում դրանց։ Իսկ եթե հոգեդարձել առնեմ կլինիկական մահով աշխարհի մարդկանց մոդելը դա այդ դեպքերը լինեմ։ Մեկ-մեկ եթե էլերա է։ Բայց Հիսուսը չասեց մեկ-մեկ տեղ-տեղ կկատարվեն այդ հրաշները։ Դուք ով հավատա ասեց։ Ալելույա, ավելի։ Ձեռը կարճին երկարացրեց Հիսուսը, դուք էլ պետք է երկարացնեք։ Ամեն տեսակ հիվանդություն բժշկեք։ Մի խոսքով սիրելի քուրիս եւ եղբայրս, արեք չխափնվենք։ Սատանայի հնարքներին չխափնվենք, ֆոկուսներին չխափնվենք։ Ռեալ կենթանի ասում պաշտենք ու ուղղեցանք մեր ճանապարհով։ Երրորդ գլուխ 25 խոսքում էլ գրված է. Եհովան բարկացավ ինձ վրա ձեր պատճառովը եւ թույլ չտվեց ինձ Հորդանանից անցնել եւ ինձ ասաց. Վեր ելիր փասակ սարը եւ նայիր այն երկիրը։ Տեսեք, Եհովան բարկացավ Մովսեսի վրա Իսրայելի ժողովրդի պատճառովը։ Մեր իմաստությունը ճիշտ է։ Ես գիտեմ, որ պետք է սուտ չասեմ։ Ես գիտեմ, որ սուտը մեղք է, մահ է։ Բայց իմ մեջ կան հատկություններ, որ վախենում եմ, վայ, եթե սուտ չասեմ, ախր ինձի սես կանեն, նես կանեն, վատ կլինի։ Ես շատ եմ այս օրինակն ասել, որ նոր եկես թե Մոսկվա, ռեգիստրացիան կեղծ էին անում, չկար օրինական անելու ձև։ Օրինական անողը պետք է նախ ունենալ հարազատ կամ ինչ-որ շատ մոդիկ մարդ Մոսկվայում ապրող ու հասա պետք է ունենար, որ այդ մարդը հասում էր տեղ ունենար, քառակուսի մետրը հերիք աներ, որ նոր իրան գրանց էր, դա կներ օրինական։ Բայց Մոսկվայում լիքն էին, ոչ թե մենակ հայերը, տարբեր ազգեր, միլիոնավոր մարդիկ, հենց 2 միլիոն մենակ հայեր էր եկել լցվել։ Այս 2 միլիոնից մի քանի 100,000 հոգիներ, որ օրինական էր անում ռեգիստրացիա, մնացածը սաղ ֆարշին անում։ Եվ ես գիտեի, որ խաբելը, սուտ ասելը մեղք է։ Իմաստությունը իմ միջի, դու փոխաբերական իմաստով եմ ասում, Մովսեսը Աստվածանից իմ միջի իմաստությունը Աստվածանից առել էր, որ սուտ ասելը մեղք է, սուտ չասես, 10 պատվիրանների միջոցով, մնացած միջոցներով։ Բայց իմ միջի են հատկությունները վախենում էին, միլիցիան ես կանգնեցնում էր, ասում էր ֆարշա թե ճիշտ է, օրինական է։ Ես ես վախենալով ասում եմ, չէ, ֆարշ չի, ճիշտ է։ Սուտ էի ասեմ, իմանում էի, բայց սուտ էի ասեմ։ Եվ միլիցիան տալիս էր ինձի, հավատում էր, չգիտեմ։ Շատ ժամանակ չէր հավատում, եթանք ստուգենք եւ այլ։ Տալում էր ինձի, ասում էր ու գնա։ Ու ես վերցնում գալիս էի տուն, լաց էի լինում։ Ես մտնում էի իմ սենյակն ու լացում էի անդա։ Տեր Աստված, ես սուտ ասեցի։ Ես գիտեի, որ սուտը մեղք է, բայց ասեցի, իմ միջի ժողովրդի թերահավատության, վախկոտության, չգիտեմ, ինչի պատճառերով ես սուտ ասեցի։ Նույնը sense Մովսեսի վրա, իմաստության վրա Աստված բարկացավ։ Ում պատճառով, ժողովրդի պատճառով։
Իմ իմաստությունը գիտեր, բայց իմ մնացած այն հատկությունները տկարացումը սուտ ասեցին։ Դրա համար իմ իմաստությունը մեղավոր դուրս եկավ։ Կողքից մեկը որ տենակ ասել, չեր ասի, սու իմաստուն մարդ հա։ Կասել սուտ ասեց այս մարդը, ես էլ հավատացյալ է, օրինակի համար։ Արդեն Մովսեսն է, իմաստությունն է տուժվում, պատժվում դրա փոխարեն։ Դրա համար ասես դու չես մտնի խոստացյալ երկիրը։ Մովսեսը գրի իմաստություններ, գրում էր, աստվածային գրի մարմնի իմաստություններ, ջրից հելածներ մարմնավոր։ Եվ ջրից հելածը չի կարա մտնի խոստացյալ երկիրը։ Պետք է հոգուց ծնվի, որ նոր մտնի։ Բայց դա չի նշանակում, որ իմաստությունը լավ չի, որ չի մտնեմ։ Մենք թե մենք իմաստություն չունենանք, մենք չենք տարբերվի կենթանուց, մենք չենք տարբերվի իրից։ Այս իրն էլ չունի իմաստություն։ Այս իրին ուզում ես հայհոյա, ուզում ես գովա։ Ինքը ոնց կանտրես կա, ինչ ուզում ես արա, ուզում ես կտրա, չունի իմաստություն։ Իսկ եթե իմաստություն ունենա, կպատասխանի ինձ, կվիրավորվի ասածիցս, կամ կուրախանա ասածիցս, եւ այլը։ Դրա համար իմաստությունը ամեն մարդու մեջ կա, Մովսեսը ամեն մարդու մեջ կա։ Իսկ Մովսեսի հետ միասին նորից եմ կրկնում, իմ մեջ կան ուրիշ իմաստություններ, որոնք թույլ ու տկար են, որոնք մեղանչում են, եւ դրա պատճառով Աստված իմ միջի իմաստությանն է կրնում։ Քո իմաստությունը հաստատուն չէ, ռեալ չէ, քո իմաստությունը մարմնավոր է մի խոսքով, խոստացած երկիրը չես մտնելու։ Ու տեսեք շարունակության մեջ ասում է Մովսեսը Նաբավ սարի վրա բարձրացավ, ունդեղ մեռավ, ունդեղ Աստված իրան թաղեց ու իր դիակը ոչ մեկ չգտավ։ Նաբավ սարի վրա Մովաբի երկրումն էր այդ Նաբավ սարը, Երիքովի դիմացը։ Մեռավ Մովսեսը ու ավելացավ իր ժողովրդի վրա, ինչպես Ահարոնը մեռավ եւ ավելացավ ժողովրդի վրա, Հովեր սարի վրա։ Տեսեք, Մովսեսը բարձրացավ Նաբավ սարի վրա, Նաբավ նշանակում է բարձրություն։ Մեր միջի իմաստությունը բարձրության վրա, իր բարձրության հիմքի վրա, իմաստուն մարդը միշտ բարձր է, սիրելի քուրիս եւ եղբայրս, ամեն տեսանկյունից։ Բարձրության վրա մահացավ ու ավելացավ իր ժողովրդի վրա։ Սա ինչ է նշանակում, նա չմահացավ, ավելացավ, իմ միջի իմաստությունը, որ մահանում է, չէ, իր ճանապարհը, իր միսիան կատարում ու մահանում է։ Նա իմ մեջ կա մինչև ստեղից ստեղեկածը կա, բայց ստեղից շարունակությունը չկա, շարունակության ուրիշ սերունդն է իմաստությունը բարձրացնում։ Տեսեք մի հատ օրինակ ասեմ, ես ենթադրենք, ես գիտեմ մի մասնագիտություն, օրինակի համար, ես նկարչությունից լավ էի, ինչ եմ ասեմ լավ էի, որտեղ երկար ժամանակ չեմ նկարել, նկարում էի ես, փայտից բաներ էի սարքեմ եւ այլը, տունը, իմ համար զբաղվում էի, հետո որ եկանք Մոսկվա, պարկետ, մի հատ հավատացյալ եղբայր կար, իր հետ պարկետ էի անում, խուդորստվենի պարկետ, Փեդից պոլիվերեն նկարներ էինք հավաքում, ինչ նկար, որ ուզեր տանտերը։ Ու շատ թանկ հաճույք էր էդի։ Ես որ աշակերտ էի որպես աշխատում իր մոտ, ես տեսա ու միանգամից այս վարպետս իմ, երևի մի 10 տարի, թե 8 տարի արդեն վարպետ էր դրա, աշխատում էր այդ պարկետի մեջ։ Բայց ես մի ամիս էլ չտևեց։ Ավելի լավ արեցի այդ գեղարվեստական ձևը, նկարչության ձևը պարկետի, քան թե ինքը 8 տարում էր արել, որտեվ ինքը իր ամբողջ կյանքի ընթացքում նկարչությունից գաղափար չուներ, իր համար այնքան դժվար էր այդ պոլի վրա այդ գործը անելը։ Բայց ես քանի որ նկարչությունից լավ էի, միանգամից իմ մոտ ստացավ, այնպես լավ արեցի, որ այս վարպետը զարմացավ, իրանից էլ լավ, մի ամսվա մեջ։ Սրա բացատրությունը գիտեք որն է, սիրելիներ, որ ես մինչև այս պարկետ անելը իմ մեջ կար նկարչության իմաստություն, որ եկե հասավ մի պահ, որ ես արդեն կատարելա գործեցի ամբողջությամբ այս իմաստությունը գիտեմ, նկարչությունը կամ փետի հետ աշխատանքը։ Ու դրանից հետո կրիշի գործել շատ հանգիստ կարայի անեի, դիզայնել որ լեր կանեի, ինչի համար, որտեղ իմ մեջ այդ իմաստությունը կար, եկե հասել էր մի պահի ու մահացել էր, իմ մեջ տարածված էր այդ իմաստությունը։ Մի ուրիշը ավտոյի մատոռը քանդում հավաքում։ Ավտոյի մատորս ես քանդում լրիվ դնում հավաքում նորից ավտոն քշում են։ Ու ինքը գալիս է մի տեղ, որ կինն ասում է լվասկի մեքենաս փչացել է։ Ինքը կյանքում լվասկի մեքենա չի սարքել։ Ասում է հələ բերտենամ, բացում նայում սարքում այս լվասկի մեքենան։ Ինչի համար, որտեղ իր մեջ մատորի իմաստությունը կա։ Ավելացած է իր մեջ։
Լվացքի մեքենայի մոտորը հասարակ բան էր իր համար։ Մի քիչ նորություն կարող ալներ, բայց ինքը իր գլխին գնելով սարքում ասա։ Իսկ իմ համար շատ դժվար կլներ այդ լվացքի մեքենան սարքել, դաժե ոչ թե շատ դժվար, այլ անհնարին կլներ սարքելը, ինչի համար, որտեղ ես մինչև այդ ոչ մի բանից մոտորը չեմ աշխատել, գաղափար չունեի ես։ Հասկանում եք սիրելիներ, ինչ է իմաստությունը։ Ինչ իմաստություն որ դու ունես, երբ որ հասավ գագաթնակետին, ես ենթադրենք կանդիտեր եմ, ոնց ասեմ, քաղցրավենիներ եմ թխում, ու կորժիկի մի հատ մեր մոտ ընկեր ունեինք, կորժիկի մասնագետ Հայաստանից կանչեց, ստեղ չկար։ Ես կորժիկի մասնագետ եմ, սարքեցի կորժիկը ու արդեն վсё, էլ դրանից այն կողմ ավելացնելու բան չկա կորժիկի վրա, արդեն իմ իմաստությունը ստեղ մեռավ հասկացողությունը գիտեք որն է, որ վերջացավ, գագաթնակետին հասավ, վերջ, ես նկարիչ եմ, գիտեմ իմ նկարելու ավարտը, վերջ, ավարտվավ ես նկարել, լիարժեք նկարեցի ես դա, վերջացավ, դա նշանակում է մահ, հոգևոր իմաստով, մահացավ սա, բայց դա իմ մեջ տարածված է։ Ես եթե յուղաներգով կարում եմ նկարեմ կտավի վրա, ես կարամ մազայկա անեմ պոլի վրա բիտոնով, իմ համար ավելի հեշտ կլինի, գումարվում այն իմաստությունը իմ մեջ կա։ Հասկանում եք այս իմաստը, սիրելիներ, Մովսեսը նույնպես տարածվեց Իսրայելի ժողովրդի վրա այդ իմաստությունը։ Եվ այսօր Մովսեսի իմաստությունը ով անցել է, ով մտել է Քանանի երկիրը հոգևոր իմաստով, նա այդ իմաստությունը ունի իր մեջ։ Մովսես իմաստությունը ունի։ Ու սկսում է Մովսեսի իմաստությունը շարունակել Հեսունավեր, շարունակության սերունդը արդեն տանում առաջ։ Հեսունավեի մեջ կար Մովսեսը։ Թագավորացի մեջ, Դավիթի մեջ կար Մովսեսեն իմաստությունը, կար Հեսունավեն շարունակության սերունդը, ու այսպես փուլ առ փուլ մոտենում է Քրիստոսին, Քրիստոսի խաչին։ Մենք չասենք Մովսեսը մեռավ, պրծավ, վենինենց եղավ, այս բոլորը հենց ծնունդ առնեմ, ծիլը, ցորենի հատիկը գցեցի, ծլեց, աճում, այն ցողունը մեռնում է, սկսում է սերմը մեռնում է, սկսում է ցողունը աճել, ցողունը մեծանալ, ինչ որ բան մեռնում է, ինչ որ բան ստեղծվում է նորից, մեծանը մինչև բերք է տալի, անն մինչև բերքի տալը անընդհատ այն մյուսը տերևները մինչև չչորանան, չդեղնեն, ցորենի հատիկը չի լցվի, մեկը մյուսին հաջորդում է։ Դրա համար իմաստությունը սիրելի քուրս եւ եղբայրս շատ կարեւոր է, որ այս իմաստությունը մեր մեջ տարածված է, Աստվածաշնչի իմաստությունը իմ մեջ տարածված է։ Բայց ինչի համար եմ սայթակում հարց կլինի, որովհետեւ ես ամբողջապես չունեմ այդ իմաստությունը դեռ իմ մեջ։ Անցած անգամ խոսեցինք այդ թեմայով, որ 666 հատ մեղքեր կան իմ մեջ, որ ես ենթադրենք օրինակի համար եմ ասում 600 մեղքերից ազատագրված եմ, խաշն եմ ելած, իսկ այն 66 հատը հələ դեռ մեկը ծննդոցի մեջ է, մյուսը թագավորացի մեջ է, մյուսը հələ ճանապարհին են, հələ դրանց վրա աշխատում եմ ու չարչարվում եմ ես։ Բայց իմաստությունը Մովսեսն է ինձ առաջնորդում, իր օրենքներով, իր ամեն ինչով։ Չգիտեմ որքանով կարեցա ասել, տեսեք, եւ Ահարոնն էլ մեռավ եւ ավելացավ իր ժողովրդի վրա հովեր սարի վրա։ Հովերը նշանակում է լեռ։ Ահարոն բնագրով նշանակում է լուսավորվածն էլ էլի սարի վրա, էլի լեռան վրա մահացավ։ Այսօր ամեն մի հավատացյալ համ Մովսես ունի իր մեջ իմաստություն, համ Ահարոն ունի իր մեջ լուսավորված, այսինքն մեղք չենք անում, լույս ենք տալի մարդկանց մեջ, լույս ենք տալի խավարի մեջ։ Եվ Ահարոնն էլ մեռավ ու ավելացավ իր ժողովրդի վրա, ավելացավ։ Դավիթը մեռած է, Եբրայեցիների մեջ է կարծեմ գրված, ու իր գերեզմանը մինչև այսօր մեր մեջ է։ Դու կարաք սա մարմնավոր բացատրեք Դավիթի գերեզմանը իմ մեջ ոնց է։ Հենց այս մտքով է սիրելիներ, սիրելին իմ մեջ է։ Իմ մեջ սիրելին մահացել է, այսինքն ոչ թե մահացել է, գագաթնակետին է հասել, իմ իմաստության մեջ ես սիրում եմ Աստծուն, իր պատվիրանները, ամեն ինչը։ Սա Դավիթն է, Դավիթի գերեզմանն է իմ մեջ։ Ոչ մի բանի նմանության պես չպաշտես քո Աստծուն, դա կուրք է։ Եվ Աստված պատվեր է տալի, որ ոչ մի բանի նմանության պես չպաշտես քո Աստծուն, դա կուրք է, տեսեք, շարունակության մեջ ասում է, Եհովան խոսեց ձեզ հետ կրակի միջիցը, խոսքերի ձայնը դուք լսեցիք, բայց մի նմանություն չտեսաք։
Եհովան երբ որ կրակի միջից խոսում էր Իսրայելի ժողովրդի հետ, ձայնն էին լսում, բայց նմանություն չէին տեսնում։ Մինչև այսօր մենք նմանություն չենք տեսնի Աստվածային։ Ոչ ոք թող չասի ես տեսա Աստված եկավ ինձի հրեշտակը սենց ասեց, Հիսուսն եկավ սենց ասեց, դա խաբկանք է։ Դա երևակայություն է, մեր ուղեղի, մեր մտածելակերպի, չգիտեմ, մարմնավոր եսի ինչի երևակայություն է։ Մեր ձայնը լսում ենք Աստվածային, խոսքերը ձայնը լսում ենք մեր մեջ, բայց նմանություն չկա։ Նմանությունը գիտեք որն է, կուրք է, երբ որ ասում ենք, «Արա այս եղբայրը ինչ լավ եղբայր է»։ Դες անցած անգամ մի հատ բան էի լսում, անցած որ ահագի ժամանակ առաջ, մեկը խոսում էր քարոզեր անում, ասես նայում էր, հա, Տեր Աստված, հեսա կասեմ, հեսա տես կանեմ, խոսում էր ժողովուրդն էլ ասես քարացել էին, զարմանում էին ու հավատում էին, որ ինքը ասում ձեռով ասում հա հեսա կանեմ այդ։ Հեսա այդ թեման կխոսամ, հեսա ասես կանեմ, խափում էր այդ ժողովրդի։ Դա խաբկանք է, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Ու ես էլ ասում եմ, հեսա ինչ պիտի ասի, ես էլ մի պահ ուշադրությունս բան եղավ, ասի, մի գուցե ով գիտի էլի, դե քանի որ հեշտ չես հանդիպել տենց իրավիճակի, քո մեջ էլ է զարմանք առաջանում։ Ու ես լսեցի, տեսա Ղարադան բան, միտեղ բացեց, ոչ թե Ղարադան, այլ միտեղ բացեց ու սովորական քարոզ արեց։ Այդ քարոզն էլ մարմնավոր քարոզ էր։ Տապանակի մասին էր խոսում, ոչ թե հոգևոր խորհուրդն էր բացատրում տապանակի, ուղղագի ձևերը, ոսկիները, չգիտեմ ինչերը։ Ու ես հասկացա, որ չեմ համարձակում կոպիտ ասեմ, խաբկանք է դա։ Դա խաբկանք է։ Մարմնավոր հասկացողությունն է, որը խաբում է մարդկանց։ Զգուշացիր արյունից։ Տեսեք, արյուն չուտես։ Սիրելի քուրիս եղբայրս, մի բան եմ ուզում ավելացնեմ այս ասածներից վրա, որ եթե դուք կհանդիպեք, տեսեք այս երկրորդ օրինացի մեջ է գրված, արյունից զգուշացեք, բայց դուք թվոցի մեջ էլ, ղևտացիների մեջ էլ կհանդիպեք դրան, հայտության մեջ էլ կհանդիպեք դրան, նոր ուխտի մեջ էլ կարող է հանդիպեք, չգիտեմ։ Ու դուք մի զարմացեք, որովհետև տեսեք, մեր կյանքի ընթացքը մեր կյանքի ընթացքում, հավատքի կյանքի ընթացքում, հավատքի աստիճանների ընթացքում շատ հնարավոր է ես գտնվեմ թվոց գրքի մեջ ու արյուն ուտեմ։ Դրա համար ասում արյուն չուտես թվոցի մեջ։ Հիմի օրինացի մեջ նորից ասում արյուն չուտեք։ Արդեն երկրորդ օրենքներն եկավ նորից այդ բանն ասում։ Ինչ է նշանակում արյուն չուտեք։ Ինչ է նշանակում արյուն չուտեք։ Արյունը մենք գիտենք ամեքսել չարչարանքի խորհրդապատկերն է։ Տանջանքի խորհրդապատկերն է։ Արյունով է ներվում ամեն թողություն լնում ամեն մեղքի գրված Աստվածաշնչի մեջ։ Իսկ արյունը չարչարանքն է, որ ես չարչարվում եմ, որ խոնարհվեմ եղբորս առաջ։ Այդ համասեմ կներես աղբեր ջան, ես սխալ էի։ Դա արյուն թափելու չափ պատերազմում եմ մեղքի դեմ։ Ոչ թե ձեռներս կտրում եմ կամ մարմինս, որ արյուն թափի, որ ասեմ, տեսեք, մեղքին հաղթեցի, ոչ։ Տանջանքի խորհրդապատկերն է։ Քրիստոսը տանջվում էր, արյուն էր թափում խաչի վրա։ Ու իր թափած արյունով ներվեց մեր մեղքերը, իր տանջանքով ներվեց մեր մեղքերը։ Նույնն է ասու խոսքի համար, այսօր խոսքը մեր մեջ է ու խաչի վրա երբ որ բարձրանում է, արյուն պետք է թափի, որ ներվի մեր մեղքը։ Առանց արյունի մեղքը չի ներվում։ Ես չեմ կարա ասած հանգիստ իրան ասեմ, աղբեր ջան, կներես երեք որ քեզ նեղացրեցի, ու հանգիստ ասեմ, արյուն չթափեմ, ու իմ մեջ ես չներեմ իրան։ Դա նշանակում է արյուն չթափեցի։ Իջ ես սրտանց, որ ուզում եմ իրան ներեմ, արյուն եմ թափում, արդեն տանջանքի խորհրդապատկերն է սա։ Դրա համար ասում արյուն չուտես։ Ու այդ իրավիճակը արյուն թափելու կարող է իմ ապաշխարության կյանքի ընթացքում մինչև վերջել գա իմ հետ։ Որտեւ արյան մեջ է հոգին։ Ուրիշի արյուն չուտես։ Եթե ես ուրիշի արյուն ուտեմ, անցած անգամ նորից խոսացինք այդ թեմայով, որ եթե ուրիշ մեկին ես նեղացնեմ, ինքը արյուն թափի, սեն զսպի, իրան ձեն չանի կամ ասի կներես աղբեր ջան, ու ես բավականություն ստանամ դրանով։ Այսինքն ես իր արյունը կերա։ Աստված ասում արյունը հոգին արյունի մեջ է։ Այսինքն հոգին, որ կենթանություն է տալի մարդու, զգացմունք է տալի, էդի հենց այդ իր թափված արյան մեջ հոգի կա, մի կեր, մի ուրախացի իր այդ թափված արյունով։ Կարշելի է այդ իմ առաջի, զզվելի է այդ ինձի, Աստված ասում։ Համար արյուն չուտել, տեսեք ստեղել էր գրված արյունից զգուշացիր։ Այն ազգերին, որ քո ձեռքն են մատնելու, նրանց պես չանես, որովհետև նրանք իրենց աստվածների համար մինչև անգամ իրենց տղերանցն ու աղջկերանցը կրակով այրում էին։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, սրանք հիմնականում մովաբացիներն էին անում, որը թարգմանվում է ջրի իմաստության, գրի հայր։
գրով Աստված ասում պաշտողներն էին անում։ Հիմնականում, որ իրանց երեխեքին տղուն կամ աղջկան կրակով անցկացնում էին։ Ստեղ Աստված պատվիրան տվեց, որ եթե մտնես այդ երկիրը, այդ երկրի ժողովրդի պես չանես։ Իրանց աստվածների համար իրանց երեխեքին կրակով անցկացնում էին, տղերանցը կամ աղջկերանցը։ Սա ինչ է նշանակում, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Այսօր եթե ես հավատացյալ եմ, Պողոս Արաքյալն ասում է Տիմոթեոսին ես ծնեցի, կամ Տիտոսին ծնեցի իմ ցավերի մեջ, իմ կապանքների մեջ, իմ որդին է, սենց արտահայտություններ անում, բայց իրականում Պողոս Արաքյալը ամուսնացած չի եղել ու երեխեք չունի։ Ինքը հոգևոր ասում է ծնեցի ես քեզ, իմ կապանքներում, իմ գերության կապանքներում ծնեցի քեզ։ Ինչ է նշանակում, այսինքն եթե դու մեկին քարոզում ես ու ինքը դարձի է գալի, դու իրան ծնեցիր, ինքը քո որդին է համարվում։ Ու երբ որ քո այդ որդին մի սխալ բան անում, թերություն է իր հավատքի կյանքի մեջ կատարում, ես պատժում եմ իրան, կրակով եմ անցկացնում, լուր մնա չքարոզես, չխոսաս, նստի կամ եկեղեցի չգաս այսքան ժամանակ, վարվում է այդ մարդը, կրակով անցկացնում եմ, բա Աստված ասեց, որ տենց արած, որ խելքի գան իրան, որ ապաշխարեն։ Աստծու համար ես իրան կրակով միջով եմ անցկացնում, փորձության մեջով անցնում եմ իմ այն եղբայրը, ում որ ես քարոզել եմ, որ իմ աղջիկն է կամ իմ տղեն է, հոգևոր իմաստով։ Սիրելիներ, չգիտեմ հասկացաք թե չէ, սա էլի կարևոր բան է, այսօր մարմնավոր հավատացյալները շատ եկեղեցիներ կան, որ տենց են վարվում, կրակով անցկացնում են։ Բայց իրանք ուրախ են, որ կրակի մեջ չեն վառում իրանց երեխեքին, մենք էդի չենք անում, էդի հեթանոսներն էին անում, բայց հոգևոր իմաստով անում են իրանք։ Դա ուղղակի չեն հասկանում, հələ հոգուց ծնված չեն, որ հասկանան, մարմնավոր են վարվում ուղղակի։ Հասկացանք այսօր ինչ է նշանակում կրակի միջով անցկացնել։ Պետք չի, որ ես իմ երեխուն, իմ շարունակության սերունդին կամ իմ մի ծնող գաղափարին կրակին փորձության ենթարկեմ Աստծու պատճառով։ Աստծու համար ես փորձության մեջ գցեմ իրանց։ Ասում է, եթե քո հերը կամ մերը հավատա, կոբրանա ձեր համար։ Եթե չհավատա, հայհոյում եք դուք իրանց։ Հիսուս Քրիստոսն ասեց։ Նույն այս իրավիճակն է, կրակով են անցկացնում իրանք։ Եթե հերն ու մերը հոգևոր իմաստով, եթե հավատացին, իրանց երեխեքն են արդեն դառնում։ Ու եթե սխալ արեցին, կրակով են անցկացնում, պատժում են, չգիտեմ ինչեր են անում։ Զզվելի է Աստծու առաջին, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Եթե միջիցդ մի մարգարե կամ որևիցե մեկը քեզ ասե, գնանք օտար աստվածներ պաշտենք, նրանց չլսես։ Եթե մեկը կանի կարդամ էլի էսի 13-րդ գլուխ 1-3 խոսքում է գրված, լավ չկարդամ մի քիչ երկար է, տեսեք, եթե մեկը քո միջից ասում է, գործեր անի, հրաշքներ անի, երկնքից կրակ իջացնի մինչև անգամ, չգիտեմ ինչ բարի բաներ անի, ու դու տենաս էլի, որ արեց ետի, ու քեզի ասի, արեթանք օտարացվածներ պաշտենք, չընդունես ասում է իրանք, հարկոցա մինչև անգամ մի խոսքով, ով ուզման լինի, քո հարազատ լինի, մի ընդունի, ասու խոսքը կոնկրետ սենց ասում, ինչ ասա նշանակում, սա ինչ խորհուրդ ունի իր մեջ սիրելիներ։ Եթե ես տեսնում եմ մի քույր կամ եղբայր, շատ ճիշտ բաներ անում, շատ լավ հոգևոր իմաստով քարոզում է, եռանդուն է եւ այլը, Աստվածաշունչը լավ գիտի, լավ տեղերը հիշում է, ասում է եւ այլը, լավ խոսում է ու ինձ ասում է դե ինչ անես նեղության մեջ ես տքան երեխեք ունես, որ չկողանաս ոնց կաբրես։ Հա ոչինչ ախպեր ջան, հա սաղ կողանում են, սաղ բերում են կոլխոզից, սենց ասած, դու էլ բեր։ Սա նշանակում է, որ ուրիշ Աստված արի պաշտենք։ Ես ինքն էլ ինչքան էլ հրաշք անեմ, թեկուզ հովիվ է ինքը, թեկուզ ասենք մի հատ եղբայր է սովորական, բայց քեզ ասում է դա գողություն արա, ոչինչ, որ երեխեքիդ պահես։ Սա նշանակում է օտար Աստծուն է քեզ տանեմ։ Մեր Աստվածն ասում է ողորմություն տու մի գողացի, իսկ այդ որ ոչինչ գողացի, դա արդեն սատանան է, ուրիշ Աստված արդեն։ Մի ընդունա իրան։ Ու շարունակության մեջ ասում է, որ ես թույլ տվեցի դա, Եհով Աստված ասում, ես թույլ տվեցի, որ տենամ, հələ դու ինձի հավատարիմ կմնաս, թե չէ։ Աստվածա թույլ տալի, մենք տեսնում ենք երբեմն հրապուրվում ենք եղբայրներով։ Ես լսել եմ մի հատ քույրիկի, շատ վաղուց էր չեմ իշեմ ինչ-որ մի թեմայի շուրջ ասում ենք, սենց բան է, էլի Աստված սենց ասե, չէ, տես բան չկա, ով ասեմ, էդի տես չի։
Ասում ձեր հովիվն է ու հովիվի անունը տվեցի ես իրա, ասի ձեր հովիվն է էսի ասել ես քարոզն։ Հա, մեր հովիվն ասե, հա, դե որ հովիվն ասե, հա, ուրեմ, հա, ճիշտ է, հա, տենց է ուրեմ։ Հասկանում եք, սես չպետք է ալնի։ Սես չպետք է ալնի, այս անձնավորությունը հովիվին էր պաշտեմ։ Հովիվն ասել եթե կոտար ասված դեր պաշտենք ասել, հա, հովիվն ասեմ, ուրեմ գնացինք։ Դա պիղծ է իմ առաջին ասма, տես բան չանեք։ Ու մենք պետք է ինչքան արթուն լինենք սիրելիներ։ Եթե հրապուրվում եք մի քրոջով կամ եղբայրով, մի հատ լավ եղբայր է կամ լավ քույրիկ է, լավ խոսում ասու խոսքը, լավ բացատրում է եւ այլը, վերջ, դու դարձնում ես իրան քո կուրքը։ Արդեն ինքը ինչ ասի, եթե կոտար ասվածների պաշտենք, առանց մտածելու պետք չի գնալ։ Դու մտածի, անցած անգամ մի հատ եղբոր հետ ենք խոսում, ասում է, ես իմ ջրորն եմ ուզում ունենամ, ես իմ ջրորից եմ ուզում խմեմ ջուրը։ Ես ուզում եմ հասկանամ ինքս Աստվածաշնչի ամեն մի խոսքը, ոչ թե ուրիշը ասածով ասեմ լավ, որ ուրիշն ասում, ուրեմն ճիշտ է, տենց էլ անեմ։ Ես գովացի իրան։ Ինքը իրոք ճիշտ է ասում, դուք բոլորդ էլ տես պետք է վարվեք, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Դուք ձեր ջրհորն ունեցեք, սեփական ջրհորը։ Եղբայրը խոսում է, թող խոսա։ Ես կլսեմ, կորտնվեմ, շատ լավ է, բայց որ տեսնեմ այդ խոսակցությունների մեջ մի բան կա, որ ես չեմ հասկանում, ո՞նց ընդունեմ, եթե չեմ հասկանում։ Միգուցե թույն է դա, ո՞նց ընդունեմ։ Ուրեմն քո սեփականը պետք է լինի։ Եղբոր ասացից դու հայտնություն ես ստանում, միտքդ լուսավորվում է, բացվում է, դերի դառնում արդեն քոնը։ Ոչ գողանում ես եղբորից։ Եթե գողանաս առանց հասկանալու իր ասածը ընդունես, դա գողություն է նշանակում։ Իսկ եթե չես ընդունում իր ասածը, մինչև չհասկանաս, դա գողություն չի։ Իսկ եթե հասկանում ես իր ասածը, բարձում է Սուրբ Հոգին այդ հայտնությունը քո մեջ, դառնում է քոնը արդեն, քո սեփականը։ Հենց այդ ջրորից ջուրը խմի ասում Աստված։ Դրա համար սիրելի քուրիս եւ եղբայրս տեսեք, շարունակության մեջ ասում է տարեց տարի քո ցանածից անպայման 10-րդ 10 եւ քո Եհովա Աստծո առաջին ուտես քո ցորենի գինի եւ յուղի 10-րդը եւ աչառների եւ ոչխարների տեսեք տարեց տարի 10-րդ 10 քո ցանածից մենք ինչ ենք ցանում Աստծո խոսքը ցորենը մենք ցանում ենք Աստծո խոսքը ցանում ենք մարդկանց մեջ տարեց տարի ինչ որ կետ ու ժամանակ որ Աստծո մոտ այդի մեր հետ չի 10-րդ 10 ասում այսինքն քո 10-րդը ուտես քո Եհովա Աստծո առաջին ուտես այդ 10-րդը յուղի ցորենի եւ գինի 10-րդը ինչ է նշանակում յուղի ցորենի եւ գինի ես գինին ու յուղը հոչեմ ցանը տեսեք ցորենը դա խոսքի 10-րդն է ցորենը խոսքն է ասու գինին զվարճությունն է զվարճությունը ուրախանում եմ ասու խոստումներով ասու խոսքով ասու հրաշներով եւ այլ օրհնություններով եւ յուղն էլ գործերն է լույսն է որի մարմնի լույս է տալի այսինքն Սուրբ Հոգու ղորթապատկերն է բարի գործերն է յուղն է Աստված ասում է քո խոսքի 10-րդը քո այդ ուրախության 10-րդը եւ քո գործերի 10-րդը Աստծո առաջին ուտես տարես տարի Ինչ ասա նշանակում սիրելի քուրիս եղբայրս սա այն չի որ այդ 10-րդերը հավաքենք տանենք տանք չգիտեմ ումը որ մտոն կատարում եք չէ հոգեվոր իմաստով նայեք խոսքի 10-րդը երբ որ դու քարոզում ես մեկին մի բան Դրա 10-րդ գոյություն ունի, դու այդ քո քարոզածը պետք է կրկնապատկես, ավելացնես, 10 անգամ պետք է ավելացնես ու շատացնես։ Անպայման Աստծո առաջին շատացնես։ Եթե դու ասում ես սիրա քո եղբայրը, քարոզում ես, դա խոսք է, քո ցորենի 10-րդն է։ Դու պետք է այդ սիրո մեջ 10 անգամ ավելացնես, սիրո մեջ պետք է համբերես, պետք է գործես, քո սերը պետք է ապացուցես գործով։ Քո սերը պետք է ապացուցես, ապացույցներ է պետք, հասկանում ես ավելացնում ես անդադեր քո սերը։ Ու Աստծո առաջինն է իհարկե այդ որ ավելացնում ես, Աստծո առաջին ուտես ասում։ Գինին քո ուրախությունը, ու իմ ուրախությունը օրեկան ավելանում։ Ես հիշում եմ ամենամեծ ուրախությունը որ տպվել է իմ մեջ, նոր մի ամիս էր, երևի 2 ամիս էր որ հավատքի մեջ էի, նոր մկրտվել էի։ Մկրտությունից եկանք տուն, Աստվածաշունչը որոշեցի սկզբից մինչև վերջ նորից կարդամ։ Ու երբ որ ես բացեցի այն պահը ծննդոց առաջի գլուխ առաջի խոսքը սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը մարմինս փշակաղվավ այդ հայտնությունը որ ես ստացա ուրախությունից թրջկոտում էի մարդը իմ անգալի որ խոսամ հետը ասեմ ինչա նշանակում սկզբում Աստված երկինքը ստեղծեց նոր երկիրը Էդի ցորենի 10-րդներ գինիներ ես գիտեի սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը կարդացի հա էդի ցորենն է սերն է հետո
Բայց դրա 10-րդ հայտնությունը, որ եկավ իմ մեջ, արդեն ուրախությանս չափ չկար, այն գինին եկավ արդեն ուրախությանս։ Ու այդ գինին էլ ինձի տարավ գործերի, բարի գործերի, արդեն ես փոխվեցի։ Ես անկեղծ եմ ասում, ահագին չթույլատրվող բաներ ունեի մինչև հավատքի գալը տունը։ Զենք ունեի, պիստոլետ, պատրոններ կային, հետո էլի ուրիշ բաներ կային, չեմ էլ ուզում ասեմ դրանց անունները։ Բոլորը տարա հորեցի, մեծ հոր փորեցի ու լսեցի դրա մեջ։ Ես ուզում եմ տայի ուրիշի, հետո մտածեցի, եթե դա չի թույլատրվեմ, իմ մեջ կա խշմտանք վերանալու դա։ Ինչի տամ ուրիշին, թեկուզ աշխարհի մարդն, ավելի լավ է ոչ մեկին։ Ու խոր փոսարի զուգանը գցեցի մի խոսքով։ Հասկանում եք, սիրելի քուրեր եւ եղբայրներ, եւ բոլորը 10-րդ էր իմ համար։ Ես ավելացեցի իմ իմացածը։ Համ ուրախությունս ավելացավ, համ խոսքը ավելացավ, համ գործերս ավելացավ։ Ու այդ 10-րդը ես կերը ասու առաջին։ Ապացուցեցի իմ գործերով, Աստված տեսավ։ Ահա էս սրա խորհուրդը, սիրելի քուրեր եւ եղբայրներ։ Հաջորդը, արատավոր ոչ մի բան չզոհեք քո Եհովայի համար։ Արատավոր կենդանիներ չզոհեք Եհովայի համար։ Արատը մենք գիտենք, որ ասենք ոտը կոտրված, թևը կոտրված, աշկը դուրս եկած, քոսոտ եւ այլ, սրանք բոլորը արատներ են։ Այսինքն կատարյալ չի, եթե այդ ոչխարը ինչ որ մի տեղը թերի է, արատ է, ուրեմն։ Արատավոր ոչ մի բան չօգտագործեք։ Այս մասին կարծեմ նորից ենք խոսացել մեր անցած թեմաների մեջ, որովհետև մարդը իր կյանքի ընթացքում, ապաշխարության ընթացքում միշտ արատությունները գալիս է։ Դրա համար Աստված համ Ղևտացիների մեջ ասում արատավոր զոհ չտաս, համ Հեսա օրինացի մեջ ասում, համ նոր ուխտի մեջ ասում Պողոս առաքյալը, ձեր աղոթքը սրտանց լինի, սիրով լինի։ Սա նշանակում է ուզում ասի, որ արատավոր չլինի հանգարտ, սրտանց արեք, կատարյալ արեք ձեր աղոթքը, ձեր զոհը կատարյալ արեք։ Մեր ապաշխարության կյանքի ընթացքում անընդհատ այդ արատը հետևելու է մեզի, անընդհատ մեր հին մարդը ասելու է, մի քիչ քիչ դուր, մի քիչ սենց արա, դա պետք չի, ափսոս է եւ այլ, արատություն ուզում է միշտ գցի մեջը։ Դրա համար Աստված կրկնում է տարբեր գրքերի մեջ։ Մենք կարծում ենք Աստվածաշունչը շատ տեղեր կրկնվում է նույն բանը։ Ու մենք ասում ենք կրկնողություն է, ինչի համար դա կրկնողություն չի։ Այդ ուղղված թղթի մեջ այդ հեղինակը այդ մարդկանց ասում է նաեւ այդ խոսքը։ Կրկնողություն չի սա, սիրելի քուրեր եւ եղբայրներ։ Հաջորդը կինը այր մարդու եւ այր մարդը կնոջ հագուստ չհագնի։ Էս էլ մենք գիտենք հին եւ նոր ուխտերի մեջ էլա գրված կինը մարդու, մարդը կնոջ։ Կինը մարդու ցանկությունն է, իսկ տղամարդը խոսքի շարունակությունն է, շարունակության սերունդն է։ Դրա համար շարունակությունը ցանկության հագուստ չհագնի։ Ես ոչ ցանկանում եմ այնպես շարունակեմ ասու խոսքը։ Ու ուտվեմ ուրիշ ուղղությամբ։ Ոչ էլ ցանկությունը շարունակության սերունդ հագնի։ Խոսքի շարունակության։ Ես ցանկանում եմ, որ հա պաշտում եմ քեզի, բայց ես մի բան էլ հա գողանամ կամ սենց անենք, ինչ կլինի։ Ով հայնի, որ ես հովեմ սենց բան ասի։ Ցանկությունը ուրիշ բան է ցանկանում։ Դրա համար ասում եմ իրար շոր, իրար հագուստ մի հագեք։ Իրար մի նմանվեք։ Ձեր ճանապարհները ուրիշ է, դու ցանկանում ես ինքը խոսքն է տանում առաջ։ Միաբանվեք ուղղակի իրար հետ, որ կինը ցանկությունը խոնարհվի, լսի, հնազանդվի շարունակության սերունդին, այսինքն այ մարդուն, որը Աստծո խոսքն է, որի գլուխը Քրիստոսն է։ Այս է սրա խորհուրդը, սիրելիներ, արագ կարդամ ժամանակը արդեն։ Այգումդ այլևալ սերմեր չցանես։ Իմ այգին իմ ներսն է, իմ սիրտն է, իմ ուղեղն է, որ խոսքը լսում եմ, եթե ընդունում եմ, ցանվում է դա իմ մեջ։ Եթե խոսքը ընդունում եմ, ցանվում է իմ մեջ, անպայման պտուղ է տալու։ Այսինքն ինչ խոսք, ինչ իմաստություն, որ ես լսեցի, հավարություն տվեցի, անպայման գործ եմ անելու այդ ուղղությամբ։ Դրա համար ասում եմ, քո այգումը այլևս սերմեր չցանես։ Սերմ չցանես, մեկ տար ողորմություն արա, դա աստվածային սերմ է։ Մեկ էլ սերմ չցանես, որ գողացի, ինձ գողանամ, ստից ողորմություն տամ։ Այդ այլևս սերմեր են, տարբեր սերմեր են, պետք չի։ Տշնամու մարդ հասու պատկերով, նրան ատես, թե եղբայրներից սիրես, այլևս սերմեր են սրանք։ Դրա համար առաքյալն ասում այլևս սերմեր չցանես, քո այգումդ։ Հաջորդը, բուրդով եւ քթանով գործված հանդերձ չհագնես, քո հանդերձը մի քթանից լինի գործված։ Նայեք, այս իմ շորի մեջ, այս հետևը յարլիկ կա, բոլորդ էլ ունեք այդ յարլիկը, որ ուշադիր նայեք, այնտեղ գրում ասեն քանի տոկոս է
բուրդ, քանի տոկոսա սինթետիկ։ Ու համայնքիա մեծամասնությունը տենց են։ Բոլոր հագուստները ինչ որ 2 քթանով են։ Բայց Աստված այդ մասին չի ասում։ Հիմի ես 2 քթանա, թե մի քթանա ասուն ինչ, եթե ես բրդով, ոչխարի բուրդով բան գործեի, հակնեի մի քթանից ելներ, ասենք իմ շորը։ Հա ինչ։ Դա ասուն ինչ էր տալու։ Դրա մեջ խորհուրդն է ասում տալի մեծ բան։ Այսինքն հասու ցանկությունն է, որ դրա միջի խորհրդով է խոսում, հոգով է խոսում մեր հետ, որ մենք հասկանանք ու հոգիով իրան պաշտենք։ Մեր հանդերձը մեր շնորհքն է, մեր շնորհքն է, որը ծածկում է մեր մերկությունը։ Իմ մարմնի մերկությունը ծածկում է այսի։ Հենց հիմի ես ոչ մրսում եմ, ոչ շոքաստ, ես կարամ հանեմ այս հանգուստս, բայց կուլտուրայից ելնելով, շնորհքից ելնելով, շնորհքից ավելի ճիշտ ելնելով, ես հագնում եմ սա։ Իմ կնոջ, իմ երեխեքի մոտ ես հագուստ եմ հագնում, որ ծածկեմ իմ մերկությունը։ Հիմի տեսեք, քո այդ հագուստ ծածկելու շնորհքը, այսինքն շնորհքն է դա։ Այդ շնորհքը 2 քթանից գործված չլինի։ Նորից նույն էս խոսքի 2 ձևի սերմի մասին։ Չանես եւ բարի բան եւ չար բան։ Եվ ասես երեխեք ջան, կին ջան, ես քեզի շատ եմ սիրում, ալելույա, արեք աղոթք անենք, մեկ էլ մի ժամ հետո սկսես կռվելու ծեծել երեխեքին։ Քո շնորհքը 2 ձևի չլինի։ Ոչ մի օգուտ չի տա այդ քո տան մեջ։ Կամ դրսում, կամ եկեղեցում, կամ ինչ-որ տեղ։ Քո այդ հագուստը շնորհքը մի հատ լինի, անառատ լինի, մի ձևի լինի։ Կամ սառել, կամ տաքել, ոնց որ Աստվածաշունչն է ասում։ Ես էլ սրա խորհուրդն սիրելիներ։ Եվ ես ուզում եմ կարդամ մի տեղել ու սրանով ավարտենք սիրելիներ, որ 32-րդ գլուխ առաջի խոսքում Մովսեսը այսպիսի մի արտահայտություն անեմ, մինչև իր սարը բարձրանալը, մինչև մահանալը, երգա երգը Իսրայելի ժողովրդի համար գրված է ու այսպիսի բանով է սկսում, հենց առաջի խոսքը։ Ականջ դրեք ով երկինք, որ խոսեմ, եւ երկիրը լսե իմ բերանի խոսքերը։ Ականջ դրեք երկինք, որ խոսեմ, եւ երկիրը լսի իմ բերանի խոսքերը։ Ձեր սա ոնց կլինի երկինքը ականջս ես տնի, տենա Մովսեսն ինչ ասում, կամ երկիրը լսի, տենա Մովսեսը բերանը բացեց, հեսա ինչ ասելու։ Մեզ դա նորից հոգևոր իմաստով մեր երկինքը երկնային հոգևոր հասկացողությունն է, երկիրը գրի հասկացողությունն է, այս երկսարի սուրն է, հին եւ նոր կտակարաններ, երկինք եւ երկիր հասկացողությունները։ Երկիրը հինն է, երկինքը նոր կտակարանն է։ Այսինքն հնով գալիս է ու նորը, երկինքն է այդ հները մոռացում է, նորն է արդեն բարձրանում վերև։ Դրա համար ասում է ականջ արա երկինք, հոգևոր հասկացողություն, իմաստությունն է խոսում, երկիր, լսի, ականջը երկրի մասին ոնց է ասում, երկիր լսե իմ բերանի խոսքերը, ականջ դիր երկինք, երկիր իմ բերանի խոսքերը լսի, նույն բանն է։ Հասկանում եք, մարմնավոր հասկացողներ, թե հոգևոր հասկացողներ, իմաստությունն է խոսում, լսեք։ Ավելի շատ մարմնավոր հասկացողները, եթե չլսեն իմաստությանը, եթե երկիրը չլսի իմաստությանը, նա կմնա երկնքին չի հասնի։ Նա կմնա կուրք կպաշտի չի հասկանա, որ կուրք է պաշտում։ Նկարը կդնի դեմը Հիսուսի մոմ կվառի կամ լաց կնի չգիտեմ ինչ կանի դեմը չի հասկանում որ տե չի Հիսուսը, էդի չի Հիսուսը։ Ինք իր մտքով յանում գիտի էդի է սիրում դրան լացում է։ Ինչքան էլ անկեղծ լինի, դա տես չի սիրելի քուրս եւ եղբայրս։ Դրա համար ստե իմաստությունը, իմացողությունը, ասում է երկինքն էլ երկիրն էլ ակաժներ հետ բացեք որ լսեք իմ խոսքը։ Լսեք իմ բերանի խոսքերը, տեսեք ինչ եմ ասում։ Իմաստությանը մենք պետք է լսենք սիրելի քուրս եւ եղբայրս։ Իմաստությանը ով չի սիրում, Հիսուսն ասեց ինձի չի սիրում։ Ես եմ իմաստությունը, ով չսիրեց իմաստությանը ինձի չի սիրում, Եհովա Աստվածն ասեց։ Փնտրեք իմաստությունը գանձերից լավա, ով իմաստությունը գթե, կյանքն է գթե։ Միթե կյանքը իմաստությունով պետք է գտնեք, եթե Աստվածանից է, եթե Աստվածատալի։ Ոչ, հենց իմաստությունը ինքն է, բարի իմաստությունը, որը տանում է փրկության, դա Աստված է։ Չար իմաստությունը, որը տանում է կորուստին, դա սատանան է։ Դրա համար Աստված ասում է լսեք ով երկինք ով երկիր, ես եմ խոսում։ Իմ բերանի խոսքերը լսեք։ Իմաստությանը մենք չենք արհամարում, չպետք է նաև արհամարենք։ Ընդհանրապես իմաստությունը
Արհամարելը սիրելիներ, Աստուն արհամարելն է։ Սա այսպես ասում Աստվածաշունչը եւ մեր ապացույցը եւ մեր օրինակները սա է դա ցույց տալի, որ իմաստության մեջ ամեն ինչը։ Եթե ես իմաստություն չունենամ, ես նորից եմ կրկնում, ես իրից ոչի բանով չեմ տարբերվի։ Ես քնած ժամանակս իմ իմաստությունը անջատվում է։ Իմ աչքերը փակ է, ես չեմ տեսնում կողքս գազաններ են, վտանգա կամ չգիտես ինչա։ Ես չեմ տեսնում, եթե թույնավոր օծը գա որ ինձ կծի, եթե իմաստությունս իմ չկա, քնած եմ ես։ Օծը կգա կծի կգնա, ես չեմ զգուշանա։ Բայց եթե աչքս բաց լինի, տեսնեմ, վտանգը տեսնեմ, աչքս փոխանցի մտքիս, միտքս ասի դա վտանգ է, փախիկ։ Ես մգացակը հազարով կարնեմ մեր հայկական ասացվածքի պես։ Ես արդեն փախուստի կդիմեմ, ես արդեն ոնց անեմ, որ պրծնեմ ես փորձությունից, ես վտանգից։ Բոլորը իմաստությունն անեմ, սիրելիներ։ Եթե ես իմաստություն չունեմ, տոկը կբռնեմ։ Տոկը կբռնեմ, բայց եթե իմաստություն ունեմ, որ բռնեցի կմահանամ, տոկա դա, սպանում է դա, ես չեմ բռնի 1000 տարի մնա։ Եթե ես իմաստություն ունեմ, որ սուտ ինձի տանում է դժոխք, չեմ ասի սուտ։ Չեմ ասի ստիպված էի ասի։ Դե ճարահատված էի ասի, ոնց որ իմ վրայով օրինակ բերեցի ռեգիստրացիայի պահով։ Իմ իմաստությունը այնքան քիչ էր հոգևոր, որ ես այն անցման պահի մեջ էի ես։ Սուտ էի ասում գալի տունը լաց էի լինեմ, բայց Աստված ազատագրեց հրաշքով, պասպորտ հանեցինք ընտանիքով, հրաշքով, որ բոլորը զարմացել էին։ Մեզանից առաջ մարդիկ կային տարիներով ապրում են Ռուսաստան, չէին կարում հանեին։ Մինչև այսօր շատ-շատերը կան, որ հայկականով են ման գալի։ Փախ են ման գալի, սենց ասած, անօրինական ձևով։ Աստված մի հատ այնպես հրաշք արեց, որ սենց տեսնելով սիրտս Աստված ընթառաշ գնաց, օգնեց։ Տեսնելով, որ ես չեմ ուզում անեմ, չընկնում եմ անդադետ մեղքի մեջ։ Ու լացով ես աղոթք էի անում անդադ։ Մի խոսքով, լավ, սիրելի քուրեր եւ եղբայրներ, այսքան երկրորդ օրինացի մասին, նորից հասկանանք, որ երկրորդ օրինացը երկրորդ օրենքներն է, մարդուն կարծես մեղմաբեր օրենքներ է տալի Աստված նորից։ Սենց արա, այսի սենց եմ արես զգուշացումներ անում, մարդու ձեռից սենց ոնց որ փոսա դեմը, երեխուն սենց թրցնում ես այդ փոսից, որ չընկնի փոսը։ Այսինքն իրավիճակներով առաջնորդում Աստված մեզի դեպի հավիտենական կյանք, դեպի Քրիստոսի խաչը։ Այնպես որ իմաստությունը չմերժենք, որտեղ սա Մովսեսի 5-րդ գիրքն է, արդեն վերջացնում ենք սրանով, հեսա հաջորդը հեսունավեն կգա, շարունակությունը կգա, շարունակություն, նորից եմ կրկնում, մինչև Քրիստոսի խաչ, մինչև հարություն։ Մեր մեջ է կատարվում ու մենք գնում ենք այդ ճանապարհով։ Չմերժենք այդ ճանապարհը, չմերժենք իմաստությունը, սիրելի քուրիս եւ եղբայրս, մինչև հասնենք Քրիստոսի կատարյալ վիճակին, կատարյալ հասակին։ Այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։